Հարև արտակ։ Էմի։ Հարև ապեր։ Ես կողմերը վաղուշ չէր երևացել։ Որ ասեմ, դու էլ շատ կուրախանաս, մամ։ Դու տատիկ ես դառնալու։ Ինչ։ Ինչիդ վրա ես ուրախ։ Ձեր ծնունդը շնորհավոր։ Մեզ բոլորիս մի օր ակապում իրար, դեկտեմբերի 7. Էմիլը քո մասին ինչ շատ ապահնել։ Ինչու միայն քո, նաև մահացած եղբորը։ Մոխրոտի երազները, այսօր Armenia Premium-ի եթերում։